Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Հոգևոր զրույցների եթերում հոգեշնոր Տեր Շահե Վարդապետանանյանը եւ լրագրող Արաքս Պողոսյանն են։ Աստված օգնական հայր սուրբ։ Շարունակում ենք հայր սրբի օգնությամբ մեկնել հին ուխտը։ Այսօրվա հատվածի բնաբանն է «Տերը խստացրեց Փարավոնի սիրտը»։ Հասել էինք այն հատվածին, հայր սուրբ, որ Մովսեսը, երբ լսում է տիրոջից, որ ինքը պետք է գնա եւ իսրայելցի ժողովրդին ազատի Փարավոնի ձեռքից, դիմում է տիրոջը եւ ասում. «Աղաչում եմ քեզ, Տեր, մի այլ կարող մարդու ընտրիր, նրան ուղարկիր»։ Տերը խիստ բարկացավ Մովսեսի վրա եւ ասաց. «Միթե հեղտացի Ահարոնը քո եղբայրը չէ, գիտեմ, որ նա քո փոխարեն փայլուն կխոսի, նա քեզ ընդառաջ կելնի եւ քեզ տեսնելով ամբողջ հոգով կուրախանա. Խոսես նրա հետ եւ իմ պատգամները կդնես նրա շրտներին, ես կբացեմ քո բերանը եւ նրա բերանը. Ձեզ կսովորեցնեմ այն, ինչ պետք է անեք. Ժողովրդի հետ քո փոխարեն նա կխոսի, նա կլինի քո խոսափողը, իսկ դու նրա համար կլինես նշնչող Աստված. Այն գավազանը, որ օձ դարձավ, կառնես ձեռքդ եւ դրանով նշաններ կգործես»։ Մենք նախորդ հաղորդմանը մի փոքր անդրադարձանք այն հարցին, թե ինչու Աստված ընտրեց ծանրախոս մեկին, ով ոչինչով դեռևս աչքի չէր ընկնում, եւ ինչու հենց Ահարոնի պես մեկին չընտրեց, ով ավելի համոզիչ կարող էր լինել մարդկանց առաջին, որպես այսպես Աստծո պատգամաբեր, եւ նաեւ ինչու Աստված միջանկյալ այսպիսի ճանապարհ ընտրեց Մովսեսով Ահարոն, եւ Ահարոնից տիրոջ պատգամը պիտի փոխանցվեր Փարավոնին։ Բնականաբար մենք արդեն խոսեցինք, որ Աստծո ընտրության տրամաբանության մեջ միշտ կա որոշակի անհասկանալի դրվակ, ինչու հենց մեկը, որ դժվարություն ունի խոսելու հետ, ինչու հենց մեկը, որ փախուստի մեջ է, ինչու մեկը, որ վստահաբար Եգիպտոս մտնելով պիտի սպանվեր, մահապատժի ենթարկվեր եւ այլն։ Բայց եթե նրանք նայենք մյուս ընտրությունները, մյուս առաջնորդների, կտեսնենք, որ գրեթե բոլորը ոչնչով աչքի չընկնող մարդիկ են։ Օրինակ Գեդեոնը իր ցեղի մեջ ամենակրտսերն է, Սավուխ թակավորը իր ցեղի մեջ ամենակրտսերն է, Դավիթ թակավորը իր եղբայրների մեջ ամենակրտսերն է, եւ ի վերջո Տեր Հիսուս Քրիստոս որտեղ ծնվեց, այսինքն միաննշան տեղում, եւ բնականաբար այս ընտրության տրամաբանությունը մեզ հուշում է այն պարզ փաստի մասին, որ Աստված միշտ պատմության մեջ միջամտնում է ճիշտ այնտեղ, որտեղ մարդը շատ քիչ է սպասում։ Սա ոչ թե, այսպես ասենք, Աստծո քայլն է, որպեսզի ցույց տա, որ նա գերազանց Աստված է, որպեսզի ցույց տա, որ մարդուց գերազանց է, ոչ, պարզապես Աստված, քանի որ սեր է, վերափոխող հատկություն ունի, Աստված մշտապես փոխում է պատմությունը, բայց փոխում է ոչ թե կտրուկ կերպով, ոչ թե ջրբաժան դնելով, ոչ թե սահման դնելով, այլ պատմությունը թողնում է իր բնական հունի մեջ, բայց այդ բնական հունը ամբողջովին տանում է մեկ այլ կողմ, որպեսզի պատմությունը իր նպատակին հասնելով ունենա այն վերջնակետը, այն վերջնական նպատակը, որը տանելու է ի վերջո Աստծո ծրագրի իրականացմանը։ Եվ այստեղ բնականաբար Մովսեսի ընդրությունը հենց այդ նպատակն էլ հետապնդում էր։ Սուրբ Գրիգոր Նյուսացին իր Մովսեսի կյանքը գործի մեջ ասում է, որ Մովսեսը ներկայացնում է հոգևոր կյանքի մեջ ճամփորդողին, պայքարողին, որովհետև ոչնչով աչքի չի ընկնում, սակայն ունի այն ներքին լուսավորվելու ներքին ցանկությունը, որի պատճառով նա բնականաբար արդեն դառնում է Աստծո ընտրյալը, որովհետև հենց միայն ցանկությունը, միայն նախանձախնդրությունը ազատագրվելու արդեն համարվում է գործի կեսը։ Եվ անապատական հայրերի մոտ էլ շատ հստակ է, որ արդեն վճռականությունը անապատ գնալու եւ վանք մտնելու նշանակում է, որ գործի կեսն արված է, մնում է մյուս կեսը։ Եվ բնականաբար այստեղ Ահարոնի ընկերակցությունը շատ տրամաբանական է ինչ որ իմաստով, որովհետեւ մեկը պետք էր, որպեսզի իսրայելացների աչքին օրինական գետնի վրա դներ Մովսեսի ծնունդը, չէ՞ որ ոչ ոք Մովսեսին չէր ճանաչում իբրև Ղևի ցեղից մեկը, բայց երբ Ահարոնը միանար նրան եւ Ղևի ցեղից մեկը հաստատել, որ նա իմ եղբայրն է, դրանով հաստատվում էր այն օրինական տեղը իսրայելի ժողովրդի կյանքում, որ ունենալու էր Մովսեսը իբրև Ղևի ցեղի շարունակող։ Եվ հետո նաեւ Ահարոնը։ Բնականաբար Սուրբ Գյուրեղ Ալեքսանդրիացին զուգահեռներ է տանում այս առիթով Ահարոնի եւ Քրիստոսի միջև իրենց քահանայությամբ։ Նա ասում է, երբ ասում էր՝ «Մի այլ կարող մարդու ընտրիր», դա հենց Աստծո որդին էր, ով սակայն քահանայապետ լինելով կատարեց մովսիսական օրենքը, այսինքն օրենքի տակ եղավ եւ օրենքը Աստված եղավ նրա համար։ Հետաքրքիր է, որ Տերը նաեւ Ահարոնին է երևում, ասելով՝ «Գնա անապատ Մովսեսին ընդառաջ», եւ ոչ թե Մովսեսին իր տված նշաններով հավաստում, թե նա տիրոջ կողմից է առաքված։
Եթե Ահարոնին է հայր Սուրբ Շնոր է անում հայտնվելու, առավել հետաքրքիր է դառնում այն հարցի պատասխանը, թե ինչու անմիջապես, մենք արդեն խոսեցինք, Ահարոնին չի դարձնում իր պատգամաբերը, բայց հետաքրքիր է, որ այդ նշանները, որոնք տվեց Մովսեսին, այդ նշաններով ինքը Ահարոնին չի երևում, այլ հենց ինքը հարկ է համարում նաև Ահարոնի հետ խոսելու։ Սա հետաքրքիր է։ Նայեք, շատ հետաքրքիր է ինչ իմաստով։ Նախ չմոռանանք, որ մենք ելից գիրքը անվանեցինք ավետարան, չէ՞, հին գտակարանի, բայց ինչու։ Շատ հստակ է, որ եւ հին հրեական մտածողների համար, եւ հրեական մեկնիչների համար, եւ քրիստոնյա մտածողների համար, նոր գտակարանյան հեղինակների, հայրերի, Քրիստոսի ծառայությունը երակի էր, այսինքն՝ քահանայություն, մարգարեություն եւ թագավորություն։ Եւ բնականաբար միայն Քրիստոս, միայն Մեսիան կարող էր միավորել իրանձի մեջ այս երեք ծառայությունները։ Եվ ոչ մի մարդ։ Բնականաբար։ Եվ այստեղ արդեն կարծես փորձ է արվում Մովսեսի եւ Ահարոնի միջոցով միավորել քահանայությունը եւ մարգարեությունը, որտեղ Մովսեսն ինքը երբեք քահանա չէր։ Մովսեսը մարգարե էր։ Մենք որևէ տեղ հին գտակարանում չենք հանդիպում, որ Մովսեսը քահանայական պաշտոն է կատարել, քահանայական պաշտամունք է մատուցել։ Բնականաբար տեքստի տրամաբանությունն արդեն իսկ մեզ հուշում է այն հերավոր ծրագրի նպատակի մասին, որ այդ երակի ծառայությունը, այսպես ասենք, ստվերակերպ ձևով հայտնվելու է։ Եվ այստեղ արդեն հսկալի է, Ահարոնը ներկայացնում է քահանայությունը, հղիվի ցեղը, Մովսեսը, որ ինչ որ իմաստով ոչ ցեղ ունի, ոչ հայր ունի, այսինքն մեկն է, որ Եգիպտոսում չգիտես որտեղից որտեղ գրվել է, եւ սա շատ բնական վիճակ է, որովհետեւ նա անմիջականորեն ունի Աստծո շնորը, անմիջականորեն ընտրված է Աստծուց։ Եվ այստեղ հիշում ենք, չէ՞, Քրիստոսի խոսքը, ով ուզում է իմ հետևորդը լինել, թող թողնի իր հորը, մորը եւ այլն։ Այսինքն սա նշանակում է ոչ թե բառացիորեն լքել, բարձի թողի, այլ մորանալ, ինչը հաճախ թյուրությամբ ընկալվում ես կյանքում, այսինքն քո ազգաբանական տոհմի առավելությունները, քո տոհմի կլինելը եւ այլն եւ այլն, եւ դառնալ պարզ մարդ, ով Աստծո աչքի առաջ ընտրյալ է, այսինքն քո միակ պարծանք այս պարագային Աստծո ընտրյալ լինելն է։ Եվ այս պարագային բնական է Մովսեսն ու Ահարոնը միավորում են, ներկայացնում են երկու ծառայությունները՝ քահանայական եւ մարգարեական։ Այդ դեպքերից բազում օրեր անց, երբ վախճանվեց Եգիպտացների արքան, Տերը Մադիամում ասաց Մովսեսին. «Գնա վերադարձիր Եգիպտոս, որովհետև արդեն մեռել են բոլոր նրանք, ովքեր ուզում էին խլել քո կյանքը»։ Աստված հարմար պահ է ընտրում Մովսեսին Եգիպտոս ուղարկելու, եւ եթե երկրում նոր իշխաներ, նախքին հանցագործներին, այլևս չէին հետապնդում, այդպիսի կարգ կար։ Ոչ, այդպիսի կարգ չկար բնականաբար, պարզապես հետաքրքիր է, որ պատմականորեն եթե նայենք, փորձենք պատմության մեջ տեղադրել այս դրվագը, այո, որոշակի ճշմարտություն կա այս խոսքի մեջ, որովհետև արդեն մենք անցած հաղորդմանը խոսեցինք, որ Հիքսոս կոչված ցեղերը, թագավորությունները, դրանք դուրս էին արվել, եւ բնականաբար այդ ցեղերի թագավորությունը, նվաճողական քաղաքականությունը վերջացել էր, եւ ինչ խոսք, այդ վերջանալուց հետո Եգիպտոսում վերականգնվել էր կենտրոնաձիգ թագավորությունը։ Կենտրոնաձիգ թագավորության վերականգնումը նշանակում էր, որ նոր փարավոնն այլևս ամբողջովին տեր էր երկրում, բոլոր հարցերի վերաբերյալ նա տեր էր եւ կարող էր բոլոր հարցերը որոշել ինքնիշխան կերպով, այսինքն այլևս որևէ միջամտություն Եգիպտոսի ներքին կյանքում պատմականորեն տեղի չեր ունենալու, պատմությունը սա մեզ հստակ հուշում է։ Երկրորդ, Մովսեսը, այո, չուներ այլևս թշնամիներ այն իմաստով, որ նրան ճանաչողները պակասել էին, դա բնական է, Մովսեսն արդեն, երբ տեսնում ենք, մոտ 80 տարեկան էր առնում, եւ այս երկար ժամանակահատվածում շատ ու շատ բաներ փոխվում են, Մովսեսն ինքը փոխվում է եւ արտաքին տեսքով է փոխվում, եւ իր մշակույթով, եւ իր խոսելակերպով, որովհետեւ ապրում է մի երկրում, որ շատ քիչ տարին է Եգիպտոսում մշակութային ընդհանրություններ կան, չէր եղել, այդ մասին չի նշվում, չի նշվում, բայց մենք արդեն տեսնում ենք, որ Մովսեսը բավական տարեց մեկներ, եւ բնականաբար այս եւ պատմական, եւ քաղաքական, եւ բոլոր այս մշակութային հարցերի համադրումով մենք տեսնում ենք, որ իրոք Աստված երբ ասում է մահացել են քեզ ատողները, դա նշանակում է, որ ոչ միայն այլևս քեզ չեն ուզում սպանել, այլ քեզ դժվար այլևս ճանաչեն Եգիպտոս, որտեղ ամեն բան փոխված է Եգիպտոսում։ Հասկանալի։ Մովսեսն առնելով իր կնոջը եւ երեխաներին, նրանց նստեցրեց գրաստների վրա եւ վերադարձավ Եգիպտոս։ Տերն ասաց Մովսեսին. «Եգիպտոս գնալիս եւ վերադառնալիս Փարավոնի առաջ ջանա, որ անես բոլոր այն նշանները, որոնք անելու շնորը տվել եմ քո ձեռքը»։ Ես խստասիրտ կդարձնեմ Փարավոնին, եւ նա ազատ չի արձակի ժողովրդին։
Այսօր ինչ կարիք կար նշաններ անելու Փարավոնի առաջ, եթե Տերը պիտի խստացներ Փարավոնի սիրտը, եւ Փարավոնն ինչքանով էր այս պարագային պատասխանատու լինելու իր խստասակության համար։ Սա ամենադժվար մեկնելի դրվագներից մեկն է։ Եվ առավել հաջող տրվող հարցերից մեկն է։ Որովհետեւ անտրամաբանություն է, եթե Աստված արեստականորեն խստացնում է Փարավոնի սիրտը, այդ դեպքում ինչ կարիք կա պատժել Փարավոնին, որն է նրա մեղքը։ Բայց ամբողջ հարցը ընկալման մեջ է, տեքստն ինչպես է ընկալում Փարավոնի կերպարը։ Նախ, որևէ անուն չկա, որ շատիր պետք է լինել։ Փարավոնը հավաքական կերպար է, սա շատ հստակ է։ Եվ նույնիսկ մեր Փարավոնն էլ անուն չուներ։ Որևէ Փարավոն միայն 1-2 մարգարեական գրքի մեջ, երբ խոսվում է պատմական դեպքերի մասին, հիշատակվում է անուն, բայց ամենայն դեպս հանգամատյանում որևէ Փարավոնի անուն մենք չունենք։ Սա շատ հետաքրքիր է, որովհետև եւ մեր տիսական աղոթքների երկերի մեջ եւ հայրաբանական գրականության մեկնության մեջ առավել եւս սուբ գրքում Փարավոնը հավաքական կերպարն է քաոսի, անիշխանության, չարի եւ բնականաբար այստեղ հարց է առաջանում, այսինքն Աստված թույլ է տվել, որ նա խստասիրտ լինի, ինչու է թույլ տվել, որովհետեւ մի քանի գլուխ առաջ մենք տեսանք, որ Փարավոնն ինքը առանց որևէ միջամտության, առանց որևէ այլ բանի չճանաչեց Աստծուն, որին իր նախորդը ճանաչել էր, չճանաչեց Իսրայելի ընտրյալությունը, իբրև ընտրյալ ազգ, իբրև Աստծո ժողովուրդ, եւ որ ամենակարևորն է, սկսեց հալածել, այսինքն ուղղակիորեն դեմ գնալ Աստծո ծրագրին։ Եվ սա շատ հաճախ եկեղեցական հայրերը նույնացնում են Սատանայի արարքի հետ, որովհետեւ Սատանան ինքն էլ չճանաչեց Աստծո ստեղծագործությունը Ադամին, նախանձեց նրան, եւ որ ամենակարևորն է, փորձեց դեմ գնալ Աստծո ծրագրին, այսինքն խանգարել մարդու զարգացումը երկրի վրա։ Հավաքական կերպարով բնականաբար շատ ավելի հեշտ է հարցին պատասխան տալը, որովհետեւ իրոք տեքստը, երբ մենք նայում ենք տեքստին, որևէ տեղ չի ասում, թե ինչ Փարավոնի մասին է խոսքը։ Փարավոնը արդեն իսկ այդ հավաքական կերպարն է՝ չարի, անիշխանության եւ քաոսի։ Այս հարցը շատ է շահարկվում, ինչպես շահարկվում է Հուդայի հետ կապված այն հարցը, որ եթե Սատանան մտավ Հուդայի սիրտ, այդ դեպքում Հուդան ինչ մեղք ուներ, Սատանան գործեց նրա մեջ, երբ գնաց մատնելու։ Կարելի է այս զուգահեռները տանել։ Կարելի է տանել անշուշտ, բայց մի նրբություն կա այստեղ։ Հուդայի պարագային ավետարանիչները բացատրում են, թե ինչու Սատանան մտավ։ Հովանես ավետարանիչն ասում է, որտեւ նա գող էր և գողանում էր հավաքված։ Ինչպես է Փարավոնի սիրտը ինչու կարծրացավ։ Այսինքն ավետարանները եւ հինգտակարանը մեզ նախորոք բացատրում են, եւ այդ բացատրության հիմքի վրա են ասում, Աստված խստացրեց Փարավոնի սիրտը, այսինքն այլևս Աստված թույլ տվեց, որ Փարավոնն իր անդարձ ճանապարհի շարունակությամբ էլ գնա։ Աստված այլևս թողեց Փարավոնին իր կամքին մնալու, եւ Եբրայերեն տեքստը շատ ավելի հրաշալի է ձևակերպում։ Ինչ իմաստով, որ մտածողությունը շատ ավելի գեղեցիկ է, երբ փորձում ես թարգմանել, միշտ որևէ խնդրի առաջ կանգնում ես։ Եբրայերեն բնագին ասում է, Աստված Փարավոնին թողեց իր սրտի համաձայն։ Սա լրիվ փոխում է տեքստը։ Սա ամբողջությամբ կարծես թե փոխում է, որովհետև գրաֆարը մեր նույնիսկ շատ ավելի դիպուկ տեղեր ունի, որովհետև գրաֆարը, երբ ասում է խստացրես Փարավոնի սիրտը, անշուշտ ինչ որ մեկը պետք է այդ գործողությունը կատարեր, բայց սիրտը, երբ մենք նայում ենք, ինչ որ մեկի սիրտը քննելու կամ խստացնելու կամ տեստելու համար, դա ներքին, ներաշխարային հարց է։ Ուրեմն Փարավոնը ինքը մենակ մնաց ինքն իր ներաշխարը, այսինքն որևէ զղջումի, որևէ ափսոսանքի բան չապրեց։ Դուք ասես Փարավոնին, այսպես է ասում Տերը. «Իմ Անդրանիկ որդին Իսրայելն է, քեզ ասացի ազատ արձակիր իմ ժողովրդին, որ պաշտի ինձ. Իսկ եթե չուզենաս ազատ արձակել նրան, այդ դեպքում ես կսպանեմ քո Անդրանիկ որդուն»։ Նախ հարցուրբ, ինչու է Իսրայելին անվանում Անդրանիկ որդի իրեն։ Անդրանիկ որդի նշանակում է, որ բոլոր եղած ազգերի միջից Իսրայելը առաջին ընտրյալն է։ Սա հստակ է նաև Սամոսած գրքում, երբ Սամոսներից մեկն ասում է, որ Տերն ըստ հրեշտակների թվի սահմանեց մարդկանց որդիների թիվը, սահմաններ գցեց նրանց եւ այլն, եւ Իսրայելը դարձավ Տիրոջ Անդրանիկ բաժինը։ Այսինքն սա ոչ թե նախապատվության, սա ոչ թե, այսպես ասենք, ընտրյալության այդ հողորտալից վերաբերմունքն է ճշտում, ինչպես շատերն այսօր ասում են, չէ՞։ Ոչ, պարզապես Իսրայելն առաջինն էր, ում ընտրեց Տերը։ Մնացած ազգերն էին ընտրվելու, մենք մարգարեություններ ունենք ինքնակառավարում։ Պարզապես Անդրանիկն էր, որին ընտրեց Տերը, առաջինն էր, ում ընտրեց Տերը։ Եվ բնականաբար, երբ նա ասում է, որ ես սպանել եմ քո Անդրանիկ որդուն, պարտադիր չի հասկանալ ավակ որդուն, ժառանգը, ով որ ժառանգն է, ով որ ժառանգելու է թակավորությունը, նա է մահանալու։ Նաև Անդրանիկ որդու դիմաց զգուշացնում է, որ
կվերցնի իրենց անդրանիկների կյանքը եգիպտացների, իսկ ինչպես հետո Մովսեսին տրված օրենքում կերևա ակնհնդական ատաման-ատաման, նույն տրամաբանության մեջ են այս երկուսը։ Ոչ, բացարձակապես, բացարձակապես, ոչ։ Այսինքն, եթե իմ անդրանիկին դու չխնայես, քո անդրանիկները չէ, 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 նայեք, մենք այստեղ մտածում ենք ըստ հայկական տրամաբանության, բայց Աստվածաշունչը ունի շատ հստակ գծված եբրայական մտածելակերպ, սեմական մտածելակերպ։ Մենք մի քիչ թեմայից շեղվում ենք, բայց ես ասեմ, այս արտահայտությունը ատամ ատամի դիմաց, աչք աչքի դիմաց, գալիս է մի պարզ ճշմարտությունից։ Եթե նայեք կոնտեքստը, նայեք օրենքի, արդեն կհասկանաք, որ խոսքը կռվի ժամանակ տեղի ունեցած վնասի դեպքում, եթե հանվել է մեկի աչքը, մյուսը պատժվելու է մեկ աչք անելով, եթե ավելին եղավ պատիժը, ուրեմն մեղք է գործվում։ Սա կոչվում է, այսինքն, ընդհանուր կրոնագիտական առապաշարի մեջ տալոնի օրենք, այսինքն փոխադուցում, եթե տեղի ունենա, պետք է տեղի ունենա ճշգրիտ նույնաչափ համակարգով, դրանից ավելին արդեն մեղք է, որովհետև այս փոխադուցման գաղափարը նույնիսկ տեղի ունենում շատ պարզ տրամաբանությամբ, որ ոչ թե այն, ինչ քեզ արեցին, դու էլ գնա նրանց արա, ոչ, բնավ դա չի նշանակում, ինչ որ քեզ վնասվեց օրենքով սահմանված կարգով, դու էլ կարող ես նրան վնասել, եթե դրանից ավելին անես, ուրեմն մեղք ես գործում։ Ավետարանում հետաքրքիր դրվակ կա, երբ մաքսավորները և զինվորները, ուկասու ավետարանում է սա, զինվորները գալիս են Հովհաննես Մկրտչից մկրտվելու, նա ինչ է ասում։ Ասում է, ինչ անենք, որ փրկվենք, Աստծո արքայություն ժառանգենք։ Ասում է, ձեզ պատվիրվածից ավելին մի արեք։ Այսինքն, եթե ձեզ ասել են, որ ժողովրդին կարգի հրավիրեք, մի սպանեք ժողովրդին, այլ միայն կարգի հրավիրեք։ Եթե ձեզ ասել են, հավաքեք 10 կոպեկ հարկ, 20 կոպեկ մի հավաքեք։ Այսինքն, այս տրամաբանությունը 5 տակարանյան աշխարհում շատ հստակ էր, և սա նույնիսկ առկա է Համուրաբի անունով բաբելոնյան թագավորի օրենսգրքում, ասում է, վնասվածից ավելին վնասելու դեպքում մեղավոր է դառնում վնասվող կողմը։ Եվ որ տրամաբանության է այդ իմ առաջնեկի դիմաց ձեր առաջնեկները այդ դեպքում։ Ոչ, այս դեպքում շատ հստակ է, որ Իսրայելն իմ անդրանիկ որդին է, իմ ժառանգությունն է, և եթե դու թույլ չտաս, որ Իսրայելը ժառանգի իրեն համար նախատեսված ավետյաց երկիրը, իր ծրագիրը, հետևաբար դու կզրկվես քո ծրագրից, քո իսկ ցանկացածի համաձայն։ Այսինքն, այստեղ աշխատում է ուղղակի օրեն, ոչ թե փոխհատուցման, այլ փոխկապակցվածության օրենք, որովհետև եթե Իսրայելի ժառանգությունը չիրականացվի, չիրականացվելու մարդկության փրկության ծրագիրը։ Ճանապարհին Իջևանում Մովսեսին հանդիպեց տիրոջ հրեշտակը, որն ուզում էր սպանել նրան, երբ Մովսեսն իր կնոջ և զավակի հետ որոշեց Եգիպտոս անցնել։ Սեփորան, վերցնելով մի սուր քար Մովսեսի կինը, թլպատեց իր անթլպատ որդուն և հրեշտակի ոտքերն ընկնելով ասաց. «Ահա կատարվեց իմ մանկան թլպատության կարգը»։ Հրեշտակը հեռացավ նրանից, քանի որ նա ասել էր, թե «կատարվեց իմ մանկան թլպատության կարգը»։ Սեփորյան հայր Սուրբ, որ քուրմի դուստրեր և հեթանոս, ինչպես գլխի ընկավ, թե հրեշտակն ինչից է բարկացած, և ինչու նա և ոչ թե Մովսեսը կատարեց մանկան թլպատությունը։ Շատ պարզ պատճառ կա, եթե իհարկե հաշվի առնենք, որ այս հատվածը շատ ու շատ հնագույն թարգմանություններում պակասում է, որոշ գրապար ձեռագրում նույնիսկ չկա այս հատվածը, և եբրայական բնագրում էլ նույնիսկ որոշ հին ձեռագրերում չկա, սա նույնիսկ եկեղեցական հայրերի կողմից չի մեկնվել այս հատվածը, որտեղ պարզապես չի եղել բնագրում։ Բայց ինչն է խնդիրը, երկու մոտեցում կարող ենք մենք որտեգրել այստեղ։ Առաջին դեպքում, որ սա պարզապես հետագայի խմբագրի ուղումն էր, այսպես ասենք, որպեսզի ընթերցողը հարց չունենար, այդ դեպքում, եթե Մովսեսը թլպատված չէ, իր զավակները թլպատված չեն, կինը հեթանոս է, ով է նրան իրավունք տվել դառնալու Իսրայելի թլպատված տիրոջ հետուխտ կապած ժողովրդի առաջնորդ։ Սա առաջին հարցը, որ շատ տրամաբանական և բնական հարց էր, և ընթերցողի մոտ կառաջանար։ Երկրորդ հարցը, եթե Մովսեսի կինը չի ճանաչում Աստծուն, նա մադյանացի քուրմի դուստր է, հետևաբար ինչպես է Մովսեսը հետագայում արգելելու կինչ առնել հեթանոսներից։ Եվ տեսեք, տեքստը շատ հստակորեն շտկում է, ուղում է, բաց թողում է տեքստային։ Առաջին դեպքում Սեփորայի հայրը, Հոթորը կամ Ռագուելը, երկու անուններ, մադիամացիների քուրմը, նա գալու էր Մովսեսի մոտ, ճանաչելու էր ճշմարիտ Աստծուն և նույնիսկ Մովսեսի խորհրդականներ դառնալու։ Այսինքն, հարցը փակվում է առաջին կետով։ Երկրորդ կետով Մովսեսի կինը Սեփորան, ինքը թլպատության կարգը կատարելով իր զավակների,
Եվ իր զավակի փոխարեն եւ իր համար ճանաչում է ճշմարիտ Աստծուն։ Այսինքն այստեղ էլ երկրորդ բացն է փակվում։ Մենք ուշադիր եթե լինենք, սրանից հետո Մովսեսի զավակների մասին որևէ հիշատակություն չկա։ Կնոջ մասին էլ բացարձակապես չկա։ Եվ բնականաբար մենք արդեն նկատում ենք, որ այստեղ այս այսպես ասենք համբարգրական շտկումը Աստվածաշունչ հեղինակի կողմից շատ հստակ է եւ շատ դիպուկ, շատ տեղին, որովհետեւ այստեղ պարզապես Մովսես իր առաքելություն սկսելուց առաջ պետք է բացատրվեր, այդ կերպարը բացատրվեր, թե իր անցյալի կյանքում նա ինչ էր արել, որ միանգամից Աստված նրան ընտրեց եւ նա հեթանոս կին եւ հեթանոս զավակներ ունենալով, հեթանոս աներ հայր ունենալով դարձավ ժողովրդի առաջնորդ։ Երկրորդ մեկնության խումբը, այսպես ասենք, եկեղեցական հայրերն են, որ շատ տրամաբանական եւ շատ հոգեոր մեկնություն են տալիս։ Ասում են, որ նախ եբրայեցերեն բնագրում այսպես է. «Արդարև դու թլպատության պատճառով ինձ համար արյան փեսա ես»։ Այսինքն, եթե մենք հասկանանք տրամաբանությունը, մանկանս թլպատության, մանկանս թափված արյունով ես ճանաչում եմ Աստծուն։ Այսինքն, ես ճանաչում եմ, որ Մովսես հիմա դառնում է միակ եւ ճշմարիտ Աստծո ընտրյալը, ժողովրդի առաջնորդը։ Այսինքն, սա ինչ որ իմաստով միանում է այն տրամաբանությանը, որ ընտրյալների կանայք, չէ՞, Սարան, Ռեբեկան, Ռակելը, Լիան ակամայից ճանաչում էին եւ ընդունում էին Աստծո գաղափարը, միակ Աստծո գաղափարը, որտեղ նրանց ամուսինն արդեն, այսպես ասենք, Աստծո ընտրյալն էր։ Եվ Աստվածաշունչը շատ չի սիրում խոսել այս կանանց ընդունել կամ չընդունելու փաստի մասին, որտեղ ինքնին հասկացվում է, որ այս կանայք, սիրելով իրենց ամուսիններին, ընդունում էին նաեւ նրանց բացառիկ կողմ ընտրյալության։ Եվ այստեղ հենց այդ նույն գաղափարն է, Սեփորան միանում է այս իմաստով մյուս ընտրյալ կանանց շարքին։ Մովսեսն ու Հարոնը գնացին եւ հավաքեցին իսրայելցիների ամբողջ ծերակույտը։ Հարոնը նրանց հաղորդեց բոլոր այն պատգամները, որ Տերը հայտնել էր Մովսեսին, եւ Մովսեսը նշաններ գործեց ժողովրդի առաջ։ Ժողովուրդը հավատաց եւ ուրախացավ, որ Աստված այցելել է իսրայելցիներին, ականատես եղել իրենց տառապանքներին։ Ժողովուրդը խոնարհվեց եւ երկրպագեց։ Հետաքրքիր է, որ Մովսեսը Փարավոնին ներկայանալով իրեն տրված նշանները չգործեց, հետագայում երբ տեսնում ենք։ Առաջին հանդիպման ժամանակ հանդիպմանը չգործեց, այլ նա փոխանցեց Աստծո պատգամը, եւ բնական է պիտի ենթադրել, որ Փարավոնը նրանց պիտի մեղադրեր իր ստրուկներին գործից կտրելու մեջ։ Ինչու նա դա չարեց առաջին հենց անգամ։ Նախ այստեղ շատ հետաքրքիր մի դրվակ կա։ Մենք այստեղ տեսնում ենք ժողովրդին հանդիպելիս 29-րդ եւ 31-րդ համարներում, որ հստակ տեղի ունենում գործառույթների բաժանում։ Ահարոնը հաղորդում է տիրոջ պատգամները, Մովսեսը գործում է տիրոջ նշանները։ Մովսեսը նշաններ գործելով վերցնում է այն գործառույթը, որի միակ եւ բացառիկ շնորը, մենաշնորը վերապահված էր մարգարեին։ Երբ որ Քրիստոսին ասում են, ի՞նչ նշան կտաս մեզ, ասում են այն խոսքից հետո, երբ ասում են, թե դու մարգարեն ես, այսինքն մեկը, որ նշան պիտի անի, սա առաջին։ Մովսեսը վերջնականապես ժողովրդի աչքի առաջ դառնում է մարգարեն, ընդունում են նրան, երկրպագում են, խոնարհվում են։ Ահարոնը հայտնում է տիրոջ պատգամը։ Եթե մենք նայենք, թե քահանայապետները ինչ ֆունկցիա ունեին, ինչ գործառույթ ունեին, հստակ է, որ տարին մեկ անգամ մտնելով սրբություն սրբոց դուրս էին գալիս եւ հայտնում տիրոջ տված պատգամը, հայտնում էին ժողովրդին, չէ՞։ Նույնն է Հովհանես Մկրտչի հոր Զաքարիայի պարագային, երբ նա մտավ սրբություն սրբոց, համրացած դուրս գալով, արդեն այդ համրությունը պատգամ էր ժողովրդի համար, որ նա տեսիլք է ունեցել եւ հանդիպել է Աստծուն։ Ուրեմն այս երկու գործառույթները հստակորեն ժողովրդի առաջ հայտնվում են եւ դրանք ընդունվում են ժողովրդի կողմից։ Փարավոնի առաջ, սակայն, մի շատ նուրբ կետ կա։ Փարավոնը այս տարբերակումը չէր կարող հասկանալ, բնականաբար։ Եվ դրա համար տեքստը չի ասում, թե ով ասաց Փարավոնին։ Մովսեսն ու Ահարոնը եկան Փարավոնի մոտ ու ասացին նրան, թե ինչպես ասացին, ով ասեց, ով խոսեց, ով ինչպես արեց, չի բացատրում տեքստը, որտեղ Փարավոնի համար դա այդքան էական չէր, ով է ասել, ով չի ասել, նա չի զանազանում, ով է մարգարեն, ով է քահանան։ Եվ դրա համար առաջին դեպքում, առաջին հանդիպման ժամանակ Փարավոնի բավարարվում են միայն Փարավոնին հուշելով, որ կա միակ Աստված, որ քեզ պատգամ է ուղարկել, հարցակիր իմ ժողովրդին։ Եվ հետո տեքստի մնացած զարգացումների մեջ մենք տեսնում ենք, թե այդ ամբողջը ինչպես է տեղի ունենում։ Փարավոնը ավելի է խստացնում իսրայելցիների աշխատանքը, որ նրանք ժամանակ չունենան այլ բանի մասին մտածելու։ Եվ դիմելով տիրոջը, Մովսեսն ասում է. «Տեր, ինչու չարչարեցիր քո ժողովրդին եւ ինչու ուղարկեցիր ինձ»։ Այն պահից, երբ մտա Փարավոնի պալատը քո անունից նրա հետ խոսելու համար, նա չարչարեց ժողովրդին, իսկ դու երբեք չես փրկում քո ժողովրդին։
Այս հարցադրումները շատ դեռ Մոսեսը դեռ երկար է հարցադրումներն անելու։ Ինչի համար էին այդ զրկանքները։ Բնականաբար ես նախքան այս հարցին անդրադառնալը հղում անեմ եբրայեցի թղթի հեղինակին, որտեղ բացատրում է Մովսեսի եւ Հիսուսի տարբերությունը, Մեսիայի Աստծո որդու։ Մովսեսը ծառա էր Աստծո տան մեջ, Մեսիան որդին էր, Աստծո որդին էր, ժառանգն էր տան մեջ։ Եվ բնականաբար, իբրև ժառանգ, իբրև Մեսիա լինելով, իբրև հոր որդի լինելով, նա գիտեր հոր բոլոր ծրագրերը։ Այսինքն նա անտրտունջ էր կատարում այդ ամենը, եւ սա առաջին էական տարբերությունն է Մովսեսի հետ, որտեղ Մովսեսը մարդ է, ունի մարդկային տկարություններ, թուլություններ, եւ դրանց պատճառով է իդեպ, որ նա չի մտնում Ավետյաց երկիր։ Մենք կտեսնենք հետագայում։ Եվ այդ տրտընջալը բնականաբար ստեղծում է այն հոգեբանական պարզությունը, այն հոգեբանական ճշմարտությունը, որ իրոք ինչքան էլ Մովսեսն Աստծո ընտրյալն է, ունի նշաններ անելու բացառիկ իշխանությունը, բայց այն ամենայնիվ նա մարդ է, նա ժողովրդից մեկն է։ Եվ այդ տրտընջալը, կարծես, արտահայտում է հետագայում Մովսեսի բերանով ժողովրդի մեջ տարածված այդ տրտունջը, այդ թերությունը, որ ինչքան էլ Աստված անի, միևնույնն է, նրանք տրտընջալու են, դա շատ մարդկային է։ Որովհետև ոչ ոք բնականաբար բարի կամ խաղաղ ժամանակներում Աստծուն այդքան շատ չի հիշում։ Մարդիկ Աստծուն հիշում են այն ժամանակ, երբ կա դեպք, վատ դեպք կամ դժվարություն կամ անելանելի վիճակ, եւ ահա Մովսես այդ անելանելի վիճակում հայտնվել է։ Եվ կտեսնենք, որ Իսրայելի Աստվածպաշտության անկումը, դեկադանսը սկսվում է այն ժամանակ, երբ նրանք դառնում են հզոր թագավորություն։ Եվ ժամանակակից աստվածաբաններից մեկը շատ հետաքրքիր արձադրում է անում, ասում է 20-րդ դարը բնորոշ է նրանով, որ մարդիկ Աստծուն պետք է սկսեն փառաբանել եւ գովերքել լավատեսության եւ բարօրության ժամանակ, ոչ թե նեղության ժամանակ։ Եվ ուրեմն այս շատ հետաքրքիր հոգեբանական դրվագը նաեւ ինչ որ իմաստով մատնանշում է Մովսեսի մարդկային բնույթը։ Մովսեսը երկրպագության արժանի մեկը չէ, որովհետև նա դեռ Մեսիան չէ, նա դեռ հայտնված Աստծո որդին չէ։ Եվ երբ Տերը հաստատում է իր ուխտը, ասելով, ձեզ պիտի դարձնեմ իմ ժողովուրդը, գնա եւ քո ժողովրդին ասա այս ամենը, եւ պիտի լինեմ ձեր Աստվածը, դուք պիտի գիտենաք, որ ես եմ ձեր Տեր Աստվածը, որ ձեզ ազատելու եմ եգիպտացիների բռնությունից եւ ձեզ տանելու եմ այն երկիրը, որ երթվեցի տալ Աբրահամին, Իսահակին եւ Հակոբին, այն ձեզ եմ տալու որպես ժառանգություն, որովհետեւ ես եմ Տերը։ Եվ այս առաջին անգամ, երբ ժողովուրդը լսեց Մովսեսի բերանից, Աարոնի բերանից պատգամը տիրոջ խանդավառությամբ ընդունեցին, սակայն այս երկրորդ պարագային նրանք այլևս նույն խանդավառությամբ չվերաբերվեցին, որովհետև նեղությունների մատնվեցին նույն տիրոջ Փարավոնի սիրտը խստացնելու պատճառով։ Եվ Մովսեսն ու Աարոնը մտան Փարավոնի մոտ եւ արեցին այնպես, ինչպես իրենց պատվիրել էր Տերը։ Աարոնը գավազանը գցեց Փարավոնի եւ նրա պաշտոնյաների առաջ եւ դա վիշապ դարձավ։ Փարավոնը կանչեց եգիպտացի իմաստուններին եւ կախարդներին, եգիպտացի մոգերը նույնն արեցին իրենց կախարդությամբ։ Յուրաքանչյուրն իր գավազանը գցեց գետնին եւ դրանք վիշապներ դարձան, բայց Աարոնի գավազանը կուլ տվեց նրանց գավազանները։ Ինչ է խորհրդանշում այս կուլ տալը։ Մենք անցած անգամ խոսեցինք, որ Մովսեսին տրված այդ շնորները գավազանով նախ եւ հետո Մովսեսի ձեռքը, որ ուներ հրաշագործ սոլություն, միայն մեկ նպատակ էր ծառայելու այս տերևույթին՝ Փարավոնին ցույց տալ, որ ես եմ Աստվածը, Յահվեն, այսինքն որ նշանակում է բառացուն ես կամ ես գոյություն ունեմ, իր, այսպես ասենք, գոյությամբ արդեն բարձր է հեթանոս կուրկերից, որովհետև հեթանոս կուրկերի համար, ես նորից նշեմ, չկար այդ գոյության հարցը, այսինքն նրանք կային այնքան ժամանակ, քանի դեռ ունեին զոհեր մատուցողներ։ Աստծո պարագային այդպես չէ։ Աստված կա, գոյություն ունի, եւ դրա համար այդ գոյին, այդ բացարձակ գոյին մոտենալու համար մենք կարիք ունենք միջնորդների, ոչ թե նա կարիք ունի միջնորդների մեզ հայտնվելու։ Տրամաբանությունը հետեւյալն է, ինքը տակարանի։ Ես եմ Տեր նշանակում է, որ ես կամ, եւ քանի որ ես կամ, քանի որ ես բացարձակ ողորմած եմ, բացարձակ սեր եմ, ես բաշխում եմ ձեզ դա։ Ոչ թե որ ես կամ, որովհետեւ դուք ինձ զոհեր եք մատուցում, այլ որովհետև դուք ուզում եք, դուք կարիք ունեք, դուք նեղության մեջ եք, ես կամ եւ ես ձեզ օգնում եմ։ Ուրեմն այս տարբերությունը կա կուրքերի, եգիպտական եւ տիրոջ, եւ գավազանի խորուրդը հենց այն է նշանակում, որ ուշադիր եղեք, որ գավազանը միակն է եւ մնացած քրմերի գավազանները մի քանիսն են։ Այսինքն խորհրդանշական կերպով նույնիսկ տեքստի մեջ միակի եւ բազմության գաղափարը շատ ուղիղ հակադրության մեջ է դրված։
Եվ այդ միակ գավազանը ուտում է մնացած բոլոր օծերին, այսինքն հաղթում է մնացած բոլոր աստվածներին։ Այս խորհրդաբանությունը լեզվի եւ մտքի շատ ճկուն է տեքստի մեջ։ Եվ ամբողջ այդ գաղափարը, որ քուրմը բնականաբար գավազան էր պահում իբրև նշան իշխանության եւ բնականաբար քուրմերը բոլորը բարձր իշխանական ցակում ունեցող անձինք էին, բայց ահա տեսեք Մովսեսի պարզ գավազանը, որով հովում էր ոչխարներին, կուլ է տալիս մնացած բոլոր գավազանները օծերին։ Եվ Փարավոնի սիրտը իհարկե խստանում է, այս նշանը նրան ոչինչ չի ասում սղճալու համար, եւ Տերը հաջորդ նշանին է անցնում, ասում է, որ ահա ես իմ ձեռքի գավազանով կհարվածեմ գետի ջրին եւ այն կվերածվի արյան, գետի մեջ եղած ձկները կսատկեն, գետը կնեխի եւ եգիպտացները չեն կարողանա գետից ջուր խմել։ Տերն ասաց Մովսեսին. Ահարոնին ասա, որ առնի գավազանը եւ ձեռքը մեկնի Եգիպտոսի ջրերի վրա, նրանց գետերի վրա, նրանց լճերի վրա, նրանց ջրավազանների, նրանց ջրագույտերի եւ ջուրը կվերածվի արյան։ Արյան պիտի վերածվի ողջ Եգիպտացների երկրում գտնվող անգամ փայտե եւ քարե ամանների մեջ եղած ջուրը։ 7 օր էր անցել եւ Տերը հարված էր հասցրել գետին, ջուրը արյան էր վերածվել եւ այս եւ 7 օրը եւ ջուրը արյան վերածելը ինչի նշան էր, ինչ էր խորհրդանշում։ Եթե մենք նայենք այս 10 հարվածները կամ 10 պատիժները, կտեսնենք, որ հիմնականում Աստված սկսում է պատիժները Եգիպտոսում պաշտվող 4 տարերի դեմիստիֆիկացիայով, այսինքն ինչ է դա նշանակում, որ ջուրը նեղոսն է, չէ՞։ Մայր գետը, Սուրբ գետը, Աստվածությունը, բայց Աստված ցույց է տալիս, որ նայեք, սա պարզ ջուր է, որ կարող է արյան վերածվել, նեխել։ Եվ շատ հետաքրքիր է, որ այս առաջին հենց հարված ու ուված է ոչ թե, ասենք, հողին, ոչ թե բերքին, ոչ թե մարդկանց, ջրին, նեղոսին, գերագույն Աստվածությանը, խորհրդանշին, կրոնական պատկերացումների, Եգիպտոսի կրոնական պատկերացումների խորհրդանշին, նեղոսն է։ Աշխարհի ամենաերկար գետը, ամենախոշոր, եւ բնականաբար մեզ գետի արյան վերածվելը սա սարսափ էր եգիպտացների համար։ Նույն այս սարսափն ապրեցին հռոմեացիները, երբ կործանվեց Հռոմ քաղաքը։ Եվ այս պատճառով էր, որ Օգոստինոս անունով եկեղեցական հայրերից մեկը գրեց հավերժական քաղաք կամ Աստծո քաղաք գործը, ցույց տալու համար, որ այս քաղաքը, որ ինձ այդքան կապված է, որ ձեզ համար դարձել է կուրք, քանդվեց մի պարզ պատճառով, որտեղ դուք կային կուրքի եք վերածել, դուք մեկ ուրիշ քաղաք ունեք երկնքում։ Եվ այստեղ նույն այս տրամաբանությունն է մի աստվածության եւ բազմաստվածության պայքարն է։ Այստեղ եթե մենք դիտարկենք, որ Աստված պատժում է պարզապես մարդկանց, պատժում է պարզապես բնությանը, պարզապես որպեսզի Իսրայելին ազատի, մենք չարաչար սխալված կլինենք։ Այստեղ շատ ավելի խորքային հարց կա։ Եվ հետաքրքիր է, որ մոգերն էլ են նույնը կարողանում անել, սակայն ի տարբերություն Մովսեսի արածի, նրանք չեն կարողանում արյունը նորից ջրի փոխակերպել։ Այսինքն դա նշանակում է, որ մոգերը բնության վրա իշխանություն չունեն։ Մոգերը իշխանություն ունեն մարդկանց մտքի վրա, մարդկանց խաբելու վրա իշխանություն ունեն, բայց բնության վրա իշխանությունը վերջնականապես դրսևորվում է 10 հարվածների մեջ Աստծո, 10 պատիժների մեջ։ Եթե ամբողջ Եգիպտոսն էր արյան մեջ, դա նշանակում է, որ իսրայելցիները եւս բնականաբար, այո, այսինքն նրանք եգիպտացիների հետ միասին կիսում էին այդ նա։ Կիսում էին, բայց հետաքրքիր է, որ տեքստը հարվածներից մեկի ժամանակ, երբ խավար է լինում կամ երբ օրինակ վերջին դեպքը պետք է հարվածի անդրանիկներին, ընդգծում է, որ իսրայելացիները դրված են մի կողմ։ Նրանց մոտ լույս է, այո։ Այնուհետև հաջորդում են գորտերը, ելանց ազգեցին եգիպտացների երկիրը, իրենց կախարդություններով էլի նույնն արեցին եգիպտացի մոգերը եւ գորտեր դուրս բերեցին եգիպտացների երկրի վրա։ Լավ, մոգերն ինչու նույնն արեցին, եթե պիտի ավելի բարդացնեին իրավիճակը։ Չէ, այստեղ նույն տրամաբանությունն է։ Եգիպտոսում ընդհանրապես մարդիկ վախենում էին, ինչպես ժամանակակից ուսումնասիրողներից մեկն է ասում, երկու սարսռեցնող երևույթից՝ ճահիճներից, որովհետեւ ճահիճը մահ էր գետի համար, ջրի համար, բնության համար ընդհանրապես, եւ գորտերից, որովհետեւ գորտերը նպաստում էին խոնավացմանը եւ ճահճի առաջացմանը։ Եգիպտական որևէ դիցարան, որևէ ժամանակաշրջանի չունի գորտի պաշտամունք, որովհետեւ արդեն ինքնին այդ երևույթը, գորտի ձայնն արդեն սարսռեցնող է եգիպտացների համար, որովհետեւ դա նշանակում է, որ ճահիճ է առաջանում։ Իսկ բնականաբար այս բնական ընկալումը բնական երևույթների ստիպում էր, որ այնինչ ատելի է Եգիպտոսի համար, դրանով հենց ծածկվում է ամբողջ Եգիպտոսը։ Սա հաջորդ հարվածն է, այսինքն այդ հողին, այսինքն երկրորդ տարին, որը ծածկվում է գորտերով, խոնավանում է եւ վերածվում է ճահիճի։ Այսինքն առաջին տարը ջուրն էր, ամենաեական,
Երկրորդը հողը, որ վերածվում է ճահճի գորտերի առաջկալով։ Եվ հետաքրքիր է, որ փարավոնը այս գորտերի վրա արդեն սկսում է բարձրաձայն խոստովանել, որ սա իսկապես Տերն է, եւ Մովսեսին ասում է. «Աղոթեք Տիրոջը, որ նա գորտերը հեռացնի ինձնից եւ իմ ժողովրդից, որ ես արձակեմ ձեր ժողովրդին, նրան գնա զոհ մատուցեն Տիրոջը»։ Հետաքրքիր է, որ փարավոնն ընդունում է, որ գործողը Տերն է, բայց դա էլ նրան հետ չի պահում հետագայում։ Հնականաբար, որովհետև նա այլևս անզիղչ ընթացքի մեջ է։ Սուրբ Գիրքն ասեց, չէ, Աստված հստացրեց փարավոնի սիրտը, նրան թողեց իր սրտի համաձայն։ Այլևս, եթե մնացածի պարագային, օրինակ Աբիմելեքի պարագային, Աստված հայտնվեց երազի մեջ եւ հետ պահեց Աբիմելեքին, փարավոնի պարագային այլևս Աստված ոչինչ չի անում։ Իմանալով Աբիմելեքի սիրտը։ Այո, արա այնպես, ինչպես գիտես, որովհետև այլևս Աստված գիտի, որ փարավոնը անզիղչ ընթացքի մեջ է, ետ չի դառնալու։ Հետաքրքիր է, որ հաջորդ պատուհասումը, որ գալիս է, մժեղները։ Այս պարագային կախարդները նույնը փորձում են անել, որպեսզի մժեղ հանեն, բայց այլևս չեն կարողանում։ Ինչպես հասկանալ, ինչու ջուրը արյան փոխող մոգերը եւ գորտեր դհանող մոգերը այլևս սա չկարողացան անել։ Շատ բնական է, որովհետեւ եւ ասացին, սրա մեջ Աստոմատը խառն է։ Երկու դեպքում գորտերի եւ ջրի պարագային մոգերը ունեն իշխանություն, շատ պարզ պատճառով, գիրքն արդեն հուշում է Աստվածաշունչը, որովհետև մոգերը իրենք պարբերաբար զբաղվում էին, պարբերաբար նրանց պարտականություններ հսկել է ջրի մաքրության վրա, հսկել, որպեսզի վերքահավաքը ճիշտ կատարվի, հողը ճիշտ ոռոգվի եւ այլն եւ այլն։ Նրանց հիմնական եւ կարեւորագույն պարտականությունը դա էր Եգիպտոսում՝ տեսնել աստղերը, հաշվել աստղերը, իմանալ ճիշտ ժամանակ եւ այլն։ Այսինքն սրան նրանք բավականաչափ հմուտ էին, բայց ահա երբ գալիս է երրորդ, այսպես ասենք, ավելի մեծ մի պատիժ, որին եգիպտացիները սովոր չեն, սովորաբար մժեղներ լինում են որտեղ անասնապահ ժողովուրդների մոտ, քոչվոր ժողովուրդների մոտ, եւ եգիպտացիներն իրենք երբեւե քոչվոր կամ անասնապահ մշակույթ չեն ունեցել։ Իսկ սա նոր բան էր իրենց։ Սա նոր բան էր, եւ եթե մենք մի պահ մտածենք խորհրդաբանորեն այս երևույթի մասին, ինչպես շատ ուսումնասիրողներ հուշում են, մժեղ այս պատժի հասկացության տակ եգիպտացիներն ապրում են այն մշակութային, այսպես ասենք, շոկը, որ ունեցան, երբ առաջին անգամ Իքսոսները մտան Եգիպտոս ձիերով, որտեղ եգիպտացիք ձի չէին տեսել երբևէ։ Տեքստը արդեն ոչ միայն պրիմիտիվ տեքստ է, խորքային է, այստեղ վերլուծվում են բոլոր հասարակական մշակութային քաղաքական ցալքերը, որտեղ եգիպտացիք երբեք չէին սպասի նման բան։ Դուք պատկերացնում եք, այսինքն մժեղներով լցվի մի երկիր, որտեղ անապատ է, որտեղ պակ օթի պարագայում, անապատային պարագայում անասնապահություն չկա եւ հանկարծ լցվում են անասունների հետ հիմնականում եկող մժեղներ, ոչ թե մորեխներ, այլ մժեղներ։ Սա արդեն իսկապես եգիպտացիների համար ցնցող էր եւ ահա առաջ է գալիս առաջին արտահայտությունը, Աստծո մատը խառն է, որտեղ երբեւե այսպիսի բան չենք տեսել։ Եվ հետաքրքիր է, որ այստեղ, երբ Փարավոն էլի անզիղչ է, ասում է փոխանցեք նրան հետեւյալը. «Ես քեզ խնայեցի այն նպատակով, որ քեզ ցույց տամ իմ զորությունը եւ իմ անունը հայտնի լինի ողջ երկրում»։ Այսքան ձեր այն ասածը, որ հենց սկզբից Փարավոնը գիտեր Տերը, որ անզիղչ է, այս ամենը նրան զղջալու հնարավորություն տալու համար չէր, այլ իրականում իր զորությունը։ Ոչ, արդեն զղջալու որևէ ճանապարհ չկա, յետդարձի ճանապարհ չկա այլևս։ Եվ այնուհետև հաջորդեցին հաջորդ պատուհասումները՝ շնաճանճեր, խոցեր, կարկուտ, մորեղ, որոնք ուղարկվեցին Եգիպտոսի վրա։ Մովսեսը ձեռքը մեկնեց դեպի երկինք եւ եգիպտացների ամբողջ երկրի վրա 3 օր խավար, սա արդեն մյուս պատուհասումն է, 1.8 եղավ։ 3 օր եղբայրն իր եղբորը չտեսավ, 3 օր ոչ ոք իրան կողնոց վեր չելավ, մինչդեռ բոլոր իսրայելացները բոլոր բնակավայրերում իսրայելացների լույս էր։ Այս 3 օր ու գիշերը մեկնողական գրականության մեջ զուգահեռվում է Հովհանի կետի փորում 3 օր ու գիշեր մնալու հետ, ինչպես կարելի է անշուշտ մեկնաբանական զուգահեռներ տանել իբրև նախատիպային գաղափար, որովհետև սա շատ հաճախ նույնացվում է նաև Քրիստոսի առության հետ, որ լույս բերեց, բայց մյուս կողմից էլ շատ էական է, որ 3 օր ու գիշեր խավար լինելը, այսինքն 5 տակարանի մեջ այս պարագային արդեն սկսվում է նոր առաջություն Աստված, եթե մենք նայենք օրինակ շնաճանչերի պարագային, Աստված ասում է Փարավոնին. «Ես կառանձնացնեմ իմ ժողովրդին քո ժողովրդից»։ Բայց ուշադիր եղեք, Աստված նույն բանն անում էր առաջության ժամանակ, առանձնացնում էր քաոսը, խավարը լույսից։ Եվ տրամաբանորեն այս ողջ կործանարար պատիժների շրջանը բերում է նոր առաջության, այսինքն երկրորդում նորինած գրքում ասվում է, «Չէ՞ որ նա քո հայրն է Աստված, որ ծնեց քեզ, ստացավ քեզ, այսինքն ծնողի պես երկնեց քեզ»։ Եվ հաստատեց քեզ,
Ուրեմն սա ավելին է, այս երկրորդ առարջությունը ելից գրքում նկարագրվող լույսի արարումը ավելին է, որովհետև այդ լույսով ծնվում արարվում է մի նոր ժողովուրդ։ Այլևս ոչ թե առարջություն, այլ ծնվում է հոգի, նոր ժողովրդի հոգի, եւ պատահական չէ, որ հրյաները ամենասիրեց իրենց արտահայտություններից մեկը, որ հետագայում այդ Շինդլերի ցուցակ կոչվող ֆիլմում մատանու վրա ինչ են կանդակում, Թալմուդից մի հատված, չէ՞, նա ով մեկ հոգի փրկեց, փրկեց ամբողջ աշխարհը, որովհետև տրամաբանության մեջ նաև քրիստոնյա մտածողների հետ սա նույնանում է, որովհետև հայրերն էլ ունեն նմանատիպ արտահայտություններ, նույնիսկ Ղուրանում կա նմանատիպ արտահայտություն, այսինքն հոգու արարումը բոլորովին նոր, աստվածային, վերերկրային մի առարջություն է, եւ ահա հենց կարծես թե եզրափակվում է այլևս, բաժանվում է լույսը քաոսից, եգիպտացիները իսրայելացիներից։ Տերը շնոր պարգևեց իր ժողովրդին եգիպտացների առաջ, եւ սրանք զարդեր տվին նրանց։ Մովսեսը եգիպտացների, Փարավոնի, նրա բոլոր պաշտոնյաների առաջ եւ ժողովրդի աչքին շատ հարգարժան դարձավ։ Այսինքն տիրոջ միջամտությամբ այդ զարդերը եգիպտացներ ինքնահոժար տվեցին նրանց։ Դե Տերը կատարեց իր խոստումը, որ սկզբում ասել է, չէ՞, շնոր կանեմ, շնոր կտամ ձեզ եւ դուք եգիպտացներից կվերցնեք, բայց այդ շնորը ինչպես դրսևորվեց, երբ մարդ տեսնում է, որ իր տան մեջ խավար է, մյուսի տան մեջ լույս, բնականաբար պիտի մտածի, որ սրանք ավելի աստվածավախ են, սրանց աստված ավելի լավն է, այս շնոր են գտնում բնականաբար մարդկանց առաջ, որտեվ մենք էլ այսօր էլ, չէ՞, երբ տեսնում ենք, որ մեկը փորձանքից ազատվում է, ինչ որ մի հատ վերերկրային գերբնական ինչ որ բան կա, մեզ մոտ բնականաբար առաջանում է այդ համակրանքը կամ նույնիսկ որոշ դեպքերում պատկառանքը մարդու նկատմամբ, եւ բնականաբար շնոր են գտնում, երբ այս դեպքերից հետո նրանք գնան եւ ոսկեզ արդեր ուզեն, պիտի ասեն, որ սրանք չեն խափի կամ սրանք մեզ չեն սպառնա, կամ ավելի լավ է տանք սրանց ոսկեղենը, որ սրանք գնան, որ Աստծո զայրույթն էլ մեզանից հեռու մնա։ Այսինքն տրամաբանությունը շատ որոշակի է Աստծո խոսքի։ Մովսեսն ասաց Փարավոնին. «Այսպես է ասում Տերը. կես գիշերին ես կմտնեմ Եգիպտոս, եւ եգիպտացների երկրում կմեռնեն բոլոր Անդրանիկ զավակները»։ Իր գահին բազմած Փարավոնի Անդրանիկ որդուց սկսած մինչև երկանքի մոտ աշխատող աղախնի Անդրանիկ որդին, բոլոր անասունների առաջնացինները, եւ եգիպտացների ամբողջ երկրում այնպիսի մեծ աղաղակ կբարձրանա, որի նմանը չի եղել եւ այդպիսին չի էլ լինի, բայց իսրայելացների շրջանում մի շուն անգամ չի կլանչելու մարդկանց եւ անասունների վրա, որպեսի իմանաս, թե ինչպիսի զարմանահրաշ գործեր է անում Տերը եգիպտացների եւ իսրայելացների մեջ։ Եվ պաստորեն վերջին պատիժն է սա, այո, վերջին պատիժն է, եւ սա էլ Փարավոնին հետ չի պահում պաստորեն, բնականաբար, որովհետեւ Փարավոնն արդեն վերջնականապես վռնդում է Մովսեսին, նայեք 10-րդ գլխի վերջին համարում, ասում այլևս աչքից չերևաց, զգուշ եղիր, որ այն օրը երևաց, կսպանվես, եւ Մովսեսն ասում է, դու ասացիր, դու այլևս ինձ երբեք չես տեսնի, այլևս երբեք աչքից չեմ երևա, եւ եզրափակվում է այս ամբողջ պատումը պատիժների, որովհետեւ Աստված արդեն իրագործում է իր վերջին եւ ամենա սարսռազդու պատիժը, խլում է եգիպտացների բոլոր անդրանիկ զավակներին, բայց նույնիսկ այս պատժի արդարացիության դեպքում Աստված Մովսեսին ասում է հետագայում. «Ինձ կնվիրաբերեք բոլոր անդրանիկ զավակներին, Եգիպտոսում զոհված եգիպտացների անդրանիկ զավակների փոխարեն»։ Սա օրենքի կետն է։ Այսինքն բոլոր անդրանիկ զավակը, որ Աստված այսպես է ասում, որ արգանդ է բացում եւ արու զավակն է անդրանիկ հրեական ընտանիքի, պետք է նվիրվի Աստծուն։ Այս պահից սկսած շատ կարևոր, արդեն դրվագներ են գալու եւ թողնենք հաջորդ հանդիպմանը։ Շատ լավ։ Եվ արդեն հարցերին անդրադառնանք հայր Սուրբ։ Մոկնդիրը հարցնում է. «Երեք մի խումբ մարդիկ մեքենայից իջան եւ ամեն մեկը մտնում էր տարբեր շենքեր եւ քարոզում էին, որպեսի շենքում լինող հիվանդներին բերեն օծվելու կամ մկրտվելու։ Ես նրանց ասացի, որ նրանք աղանդավորներ են եւ առաքելական եկեղեցուց դուրս չի կարելի մկրտություն կատարել։ Պարզեցի, որ նրանք մորմոններ էին։ Ինչ կարող ենք անել մենք, քրիստոնյաներս, ինքներս մեզ այս տեսակ աղանդներից պաշտպանելու եւ նաեւ այս մարդկանց դարձի բերելու համար»։ Շատ գլոբալ հարց եք տալիս բնականաբար։ Այս հարցը պարզապես Երևույթը պարզապես մեկ պատասխանով լուծել չի կարելի, բայց ես դիզես կվկայաբերեմ նոր կտակարանյան մի խոսք, Պետրոս Առաքյալի խոսքը։ Պետրոս Առաքյալն ասում է. «Ուսուցանեք եւ ուսանեք խոսքը, որպեսզի երբ ձեզ հարցնեն այն հույսի մասին, որ դուք ունեք, դուք կարողանաք պատասխան տալ»։ Այսինքն ինչով է առանձնահատուկ աղանդավորը կամ մարդորսություն կատարողը, որովհետեւ նա շատ լավ գիտի ինչ է ուզում, ինչի է հավատում։ Ամբողջ խնդիրն այն է, որ
Սովորաբար քրիստոնյա լինելը այս իմաստով բավական դժվար է, պետք է լավ սերտել խոսքը։ Մենք մոռանում ենք, որ նախնական քրիստոնյաների մոտ, եւ նույնիսկ միջնադարում մեր եկեղեցում, սերտելը, իմանալը հավատքի մասին շատ կարևոր եվեական կետ է, որովհետեւ ոչ միայն վարդապետը կամ ոչ միայն հոգևորականը պետք է պատասխան տա քրիստոնյական հույսի մասին, պետք է պատասխանեն նաեւ աշխարհիկ մարդիկ, եւ դա պետք է անեն այնպես, որ իրենց ապրածը, իրենց արածը համապատասխանի։ Եվ կոնկրետ այս դեպքում ինչ քայլեր պիտի ձեռնարկեր։ Բնականաբար նախ պետք է դիմել համապատասխան մարմիններին, որ օրենքով նախատեսված ձևով մարդիկ մտնում են տներ քարոզում են, եւ դա արդեն օրենքի խախտում է, սա առաջին կետը, մարդորսությունն է։ Երկրորդ կետը պետք է պարզապես այն մարդկանցում մոտ, որ դրանք այցելում են, իրազեկել, որ դրանք մորմոններ են, եւ իրենց կատարածը պարզապես մարդորսություն է, հոգուորս։ Հաջորդ հարցը՝ զավակ ունենալու համար արհեստական բեղմնավորման դիմելը դեմ է արդյոք քրիստոնեական օրենքներին։ Արհեստական բեղմնավորում, երբ ասում եք, եթե չեմ սխալվում, մոտավորապես 2 տասնյակից ավելի ձևեր կան արհեստական բեղմնավորան, սկսած սուրոգատ մայրությունից մինչև ին վիտրո կոչված, այսինքն արհեստական ապակե փողի մեջ եղող սերմերից, մի խոսքով ամենավերջին տեխնոլոգիական գյուտերը, բայց կարևոր մի սկզբունք կարելի է որդեգրել, որ շատ ուղափառ եկեղեցիներ որդեգրում են այսօր, եւ հայ եկեղեցին էլ բնականաբար որոշ դեպքերում միանում է այս կարծիքներին, եթե 2 ամուսիններ որոշել են, որ իրենց մոտ չի ստացվում զավակ ունենալ, եւ 2 ամուսինների սերմից հնարավոր կլինի բնականաբար կնոջից ունենալ զավակ, այսինքն ամուսինը համաձայնում է, որ իր կինը արհեստական բեղմնավորմի եւ զավակ ունենա, սա ընդունելի է քրիստոնեական եկեղեցու համար։ Մնացած բոլոր ձևերը, որոնք ներառում են արդեն երրորդ կողմ, խստորեն մերժելի եւ դատապարտելի են քրիստոնեական կողմից, որովհետեւ սա արդեն ներառում է երրորդ կողմ եւ ստեղծում է արհեստական հոգեբանական խնդիր։ Նախ սուրոգատ մայրության պարագային այդ խնդիրը առաջանում է ծննդաբերող կենսաբանական մոր պարագային, տղամարդու կողմից, ով տալիս է սերմը, բնականաբար առաջանում է խնդիր այդ տղամարդու համար, բարոյաթիկական խնդիր։ Արևելյան ուղափառ մոտեցումը եւ նաեւ կաթոլիկ մոտեցումը այս խնդրում շատ հստակ է եւ հստակ արտահայտված է այս 2 սկզբունքների համար։ Ծննդոց գրքի 35-րդ գլխի 28-րդ համարում գրված է. Իսահակն ապրեց 180 տարի, սայն դեպքում, երբ Նոյից հետո Աստված մարդու կյանքը սահմանեց 120 տարի։ Ինչպես սա կբացատրեք, ճշտելու կարիք կա։ Այո, 180 տարի շատ ճիշտ նկատված էր, բայց սա միայն հունարեն թարգմանության եւ հայերեն թարգմանության մեջ է, եբրայերեն բնագրում այս արտահայտությունը չկա։ Ես կարող եմ պարզապես ձեզ պատասխանել, որ ամենայն հավանականությամբ կա տարընթերցման խնդիր, որովհետեւ եբրայերեն բնագրում այս արտահայտությունը չկա։ Եբրայերեն ասում է Իսահակն ապրեց, հոգին ավանդեց ու մեռավ տարիքն առած, միացավ իր նախտիներին։ Եգիպտական մոգերը կարողացան Մովսեսի կատարած առաջին 3 հրաշքները կատարել, իսկ դրանց հաջորդող հրաշքներն արդեն ի վիճակի չէին կրկնել։ Ինչո՞ւն է սրա տրամաբանությունը, բայց այս հարցերին մենք անդրադարձանք հարցուրբ, այնպես չէ։ Այո, արդեն ասացինք, որ քրմերի իրենց պարտականությունն էր իմանալ այսպես կոչված բերքահավաքի ժամանակները, գետի առանձնահատկությունները եւ այլն, բայց արդեն երբ մժերների պարագային ունեին այն ամենի վրա, ինչը գիտեին։ Այո, ինչը գիտեին այս մարդկային սահմանափակ գիտելիքով։ Հաջորդ հարցը, բայց Հակոբի կանանցից մեկը գողացավ եւ իր հետ տարավ իր հոր կուրքերը, մեջբերում է արված, այսինքն նա չէր ճանաչում միակ Աստծուն, իսկ դուք ասում եք, որ կանայք իրենց ամուսինների միակ Աստծուն ճանաչում են։ Ոչ, դա նշանակում է, որ ընդհակառակը ճանաչում էր միակ Աստծուն, որովհետեւ շատ հստակ է տեքստի տրամաբանությունից, որ կուրքերը գողանալով նա ելևս չէր կամենում, որ իրենց տան մեջ մնան այդ կուրքերը, եւ ուշադիր եղեք, թե ինչ է անում կինը կուրքերը թաքցնելով։ Նա ասում է՝ դաշտանի մեջ էր կինը, եւ կուրքերը թաքցրեց իր փեշի տակ, այսինքն դա արդեն անարգանքի նշան էր կուրքերի նկատմամբ։ Եվ տրամաբանորեն անհնար է, որ այդ կինը ունենար որևէ, այսպես ասենք, հարգանք կամ պատկառանք կուրքերի նկատմամբ։ Բնագիրն արդեն, Աստվածաշնչի տեքստն արդեն դրա մասին խոսում է։ Աստվածաշնչում գրված է, որ Քրիստոսը թքեց կավի վրա եւ դրեց կույրի աչքերին, եւ նա սկսեց տեսնել։ Ինչու Տերը հենց այս միջոցին դիմեց կույրին բժշկելու համար։ Ինչու դիմեց, չեմ կարող պատասխանել, բայց կարող եմ պատասխանել, ինչպես դիմեց։ Որտեւ ինչու դիմեց, գիտեք, Տերը կանգնած է լեռան վրա, մենք լեռան ստորոտում, ինչ իմանանք, ինչու դիմեց։ Բայց թե ինչպես դիմեց, շատ հստակ է, վաղ եկեղեցում ընդհուպ միջև 4-րդ դար բժշկության ձևերից մեկն էր նաև յուղով օծումը եւ թքով օծումը։
տիրոջ օրինակի համաձայն բժշկության։ Նույնիսկ 3-րդ դարի հայրերից մեկը, Որոգինեսը սրա մասին խոսում է։ Եվ սա ոչ մի, այսպես ասենք, պահաջ երևույթ չուներ այն ժամանակների համար, եթե պատկերացնենք, որ յուրաքանչյուր, այսպես ասենք, սրբակենցաղ անձնավորության յուրաքանչյուր մի մասնիկը համարվում էր մասունք, համարվում էր սրբություն, որը մարդկանց կարող էր առողջություն պարգևել, մարդկանց կարող էր հաջողություն տալ եւ այլն եւ այլն։ Տիրոջ պարագային շատ հստակ է, որ հրեական իրականության մեջ բոլոր մարգարեները, վարտապետները, ռաբունիները, այսպես ասենք, ունեին մոգական, հրեաների աչքին ունեին մոգական հատկություն, այսինքն օրինակ գնանք Եսայի մարգարե, երբ Եսայի մարգարեն ասում է Եզեկիա թագավորին, որ Տերն ասում է 15 օրից մահանալու ես, Եզեկիան զղջում է, դարձ է ապրում, եւ Տերը Եսայուն ասում է գնա բժշկիր նրան, Եսային գնում ասում է չորացած թուս քաղիր դիր վերքիդ վրա եւ դա քեզ կապակինի, այսինքն ամենատարբեր ձևեր կան բժշկության, մարգարեական ժեստ է, մարգարեական ձև է, որ Մարգարեն կատարում է Աստծո ներշնչումով։ Տիրոջ պարագային սա չէր կարող բացառություն լինել Քրիստոսի պարագային, եւ կավով բժշկումը, կավի եւ ջրի համադրումով բժշկությունը վերքի վրա դնելը շատ-շատ տարածված երևույթ էր հին աշխարհում եւ միջև այսօր, որտեղ կավը ունի միջև իմալ բուժիչ հատկություն։ Իսկ թե ինչու Տերն արեց այդպես, դա արդեն ես չեմ կարող պատասխանել, որովհետեւ դա Աստվածային ներշնչում է եւ մարգարեական շնոր, որ հատուկ է միայն այն մարդկանց, ովքեր Աստծո ներշնչումը ունեն, Աստծո մարգարեական շնորն ունեն։ Հոգևոր զրույցների եթերում հոգեշնոր Տեր Շահե վարդապետ Անանյանն էր, այսօրվա հաղորդմանը կարող եք հետևել նաև շաբաթ օրը երեկոյան ժամը 23-ին, ինչպես նաև vem.am կայքի հոգևոր զրույցներ բաժնում։ Աստված օգնական հայր սուրբ։ Աստված պապան։Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաքս Պողոսյանը։